Հիմնական գործիքները նույնն են, ինչ մեր նախապապերներն օգտագործում։ Շատ դժվար է աշխատել մարմարի հետ։ Այն քանդակելու համար հարկավոր է օգտագործել մի շարք գործիքներ։ Բայց ինչպես է այն դառնում արվեստի հրաշալի գործ։ Ձեռքով աշխատանքը շատ դանդաղ է ընթանում, բայց թույլ է տալիս երկար մտածել նրա մասին, ինչի վրա աշխատում ես։ Սրածայր դուրով քանդակելիս հարվածի ամբողջ ուժը կենտրոնանում է մի կետում։ Հաջորդ քայլը ատամնավոր դուրով քարին ձեր ուզած տեսքը հաղորդելն է։ Ատամնավոր դուրը սանրի տեսք ունի և օգտագործվում է մոդելի ֆորման քանդակելու համար, միևնույն ժամանակ արագ հեռացնելով քարը։ Պետք է որոշ նրբություններ հաշվի առնել մարմարե քանդակագործության մեջ սրածայր և ատամնավոր դուրը օգտագործելիս։ Մարմարը շատ պինդ քար է, բայց այս գործիքներով կարելի է հրաշքներ գործել։ Եթե շատ թեք հանկյունից կտրեք քարը, ապա հիանալի մակեր ես կստանաք։ Իսկ եթե ուղիղ գծով հարվածներ հասցնեք քարին, այդ հատվածին կարող եք բոլորովին ուրիշ տեքստուրա տալ։ Խարտոցը մանր ատամներով մետաղյա գործիք է, որով հարթեցնում և ողորկ տեսք են տալիս քարին։ Գործիքն օգտագործելով տարբեր եղանակներով կարելի է ընդգծել որոշակի ֆորմաներ։ Եթե մի պահ կորցնեք ձեր եսը և ձեր գործիքով ընկղմվեք քարի մեջ, ձեր առջև հնարավորությունների անվերջ հորիզոն կբացվի։